Չեսանու դու տեսականորեն իրավունք ունես ես մարդկանց պատասխանատվության կանչ դու պետք է ասես որ իրականում այդ ապրիլյան պատերազմը որ եղավ սա ինչի արդյունք էր այսինքն դու այն նախադրյալները պետք է կարողանաս ըստեյության ուսումնասիրել որից հետո այս գործը քննել քանի դու այդ նախադրյալների ուսումնասիրման պրոցեսը չես անցել քանի դու դատախազությանը հետ չես վերադարձրել այդ մեղադրականը ու միջնորդություն չես ներկայացրել դատախազին քրեական գործ արուցելու Սեր Սարգսյանին պատասխանատվության կանչելու առումով քո այս ամբողջ գործողությունները դառնում են միֆ անիմաստ մեխը պետք է կարողանաս հասկանալ վերջինաշով այս մարդիկ հանուն ինչի են պայքարի դուրս եկել ուրեմն քրեական իրավունքը ասում է սուբյեկտիվ կողմ հասկացություն այսինքն դրան մոտիվները դրան նախադրյալները դրան նպաստող հանգամանքները եւ ի վերջո նաեւ ինչ հետևանքները Այսինքն պետք է կարողանաս այդ պատճառական կապը վերել կպցնես իրար։ Հիմա ոչ մի դատարան այդ պատճառական կապի վրա ուշադրություն չի դարձնում, ասում է մեղադրական եզրակացություն վերել են, ես քննում եմ, իզնից ի՞նչ եք ուզում։ Մեխանիզմ են բացատրում են։ Պաշտպանը դուրս է գալի, հանդես է գալի այս ձևի միջնորդության։ Ասում է, դու խափանման միջոցը փոխելու համար լրիվ իրավական հիմքերն ունես, քանի որ քեզ համար դեռևս բացահայտված չեն այս ամբողջ գործողությունների նպատակն ու շարժառիթները։ Դու հլա այս պարագաներում չպետք է կալանքի տակ պահես այս մարդկանց, մինչև մնան նրանք կարողանաս ապացուցել։ Այդ հիմքերը պետք է պաշտպանության կողմը ներկայացնի դատարանին։ Ինչպես կներկայացնի դատարանին, ինչպես կընդունես, արդեն հարցի մի քիչ այլ տարբերակն է։ Պարոն դատախազ, երկրում հեղափոխությունը տեղի ունեցել, տեղյակ չեք։ Այո։ Ոնց է լինի։ Կարող ես ասել։ Եթե մեր դատախազը քիչեք երկու բերան է, մի հատ հասկանանք ձեր ուզածը։ Եթե դուք մեր հայրենակիցն եք, եղբայր, մենք ուզում ենք ձեր հետ մի վերան զրուցենք, ստեղ ձեր հայրենակիցներն են, խնդիր չունենք, ձեր հետ զրուցելու կարիք ունենք, եթե դուք մեր եղբայրն եք, մեր հայրենակիցն եք, ուրեմն իջեք, լսեք մեզ։